Ողջույն, Սիվիլների տաղավարում այսօր հյուրընկալել եմ ներքին աուդիտորների ինստիտուտի նախագահ Արա Չալաբյանին։ Բարև ձեզ, պարոն Չալաբյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Չալաբյան, վերջերս տեղեկատվություն ստացվեց, որ վարչապետի կողմից գրություն է ուղարկվել հանրային հատվածում, այսինքն պետական հատվածում տվյալ պարագայում, աշխատող աուդիտորական ստորաբաժանումներին, ստորաբաժանումները ցրել և աուդիտորական ծառայությունները արտապատվիրելու վերաբերյալ, և ստացվեց նաև այդ աուդիտորական ստորաբաժանումների կողմից նամակ գրություն, այսպես ասած, հղված վարչապետին, որ մտահոգություններ ունեին անցման հետ կապված, այսինքն մինչև հիմա մենք ունեինք աուդիտորական ուրեմն ծառայություններ, որ հենց հանրային հատվածում էին և իրականացնում էին այդ ծառայությունները, արտապատվիրման հետ կապված նրանք ունեն մտահոգություններ։ Արդյոք կիսում եք այդ մտահոգությունները և ընդհանրապես մոդելի փոփոխության հետ կապված ինչ կարող եք ասել, ճիշտ է, որ ամբողջությամբ outsource տեղի ունենա աուդիտորական ծառայությունների մասով։ Բարձր շնորհակալություն հրավերի համար, դուք ճիշտ նկատեցիք, ես հակիրճը ասեմ, որ 2013 թվականից ներքին աուդիտը ներդրվել է հանրային հատվածում, իրականում այստեղ կարևորը շատ տարբերակել ներքին և արտաքին աուդիտը, որովհետև հաճախ այդ առաջի բառը մի կողմը թողնում և հավասարության նշան է դրվում աուդիտի միջև, իրականում ներքին աուդիտը դա ամբողջ տարին կազմակերպության ներսում աշխատող ստորաբաժանում է, այսինքն եթե արտաքին աուդիտը գալիս է տարին մի ամիս 6 շաբաթ մաքսիմում և անում է ֆինանսական հաշվետվությունների աուդիտ, տալիս է եզրակացություն և դրանով իր գործը ավարտվում է, ներքին աուդիտը աշխատում է ամբողջ տարին, ինքն ունի աուդիտի պլան, այսպես ասած, և իր աշխատանքը վերջանում է ոչ թե հաշվետվություն տալով, այլ երբ որ այդ հաշվետվության մեջ բարձրացված ռիսկերի սահմանափակման կամ զսման համար տրված առաջարկները ի կատար են ածվում, այսինքն դա ավելի երկար ժամանակահատված է ենթադրում։ Եվ ավելի լայն սպեկտրով ենք իրականացնում։ Եվ շատ ավելի լայն սպեկտրով սկսած, օրինակ, տեղեկատվական ռիսկերից, որոնք այսօր բավականին թերագնահատված են հանրային հատվածում։ Համակարգ ասածը, այստեղ ևս մեկ շատ կարևոր պահ կա, համակարգ ասածը դա միայն ներքին աուդիտի ստորաբաժանումը չի։ Շատ կարևոր է նաև ներքին աուդիտի կոմիտեի դերը, որը ևս այսօր թերագնահատված է, այսինքն օրենքը պահանջում է բավականին պրոֆեսիոնալ ներքին աուդիտի կոմիտեի առկայություն, սակայն հնարավորություն է տալիս նման կոմիտե չձևավորելու դեպքում փոխարինել կոլեգիայով։ Այս դեպքում խնդիրներ ենք ունենում ինչպես պրոֆեսիոնալիզմի, այնպես էլ շահերի բախման հետ։ Բայց եթե չկա այդ կառույցը, որը ըստ էության ապահովում է ներքին աուդիտի անկախությունը և թույլ է տալիս լուրջ խնդիրներ բարձրացնել, միայն մի կողմում, նույնիսկ եթե արտապատվիրակում ենք պրոֆեսիոնալ ընկերությունների, մենք խնդրի մենակ մի մասին ենք անդրադառնում։ Այս թեմայով ես աշխատանք եմ գրել հունիս ամսին և երեք հիմնական ոնց որ ամենաբարձր մակարդակի խնդիրներին եմ անդրադարձել։ Առաջինը դա նաև, որ ներքին աուդիտից ակնկալիքները, թե ինչ ենք ուզում ստանալ և ինչ ընդհանրապես ներքին աուդիտը, կարծում եմ, որ այսօր հստակեցված չի, այսինքն տարբեր պետական կառույցների ղեկավարների եթե հարցնեք, լրիվ տարբեր երևի պատասխաններ կստանան։ Երկրորդ կարևոր խնդիրը դա ներքին աուդիտի կոմիտեն է, որտեղ պրոֆեսիոնալ փորձագետներ են պետք, որոնք իրականում մեր երկրում շատ չեն։ Եվ երրորդ խնդիրը դա այդ բոլոր ստորաբաժանումների կարողությունների մակարդակն է, որը իսկապես լավագույնը չի, և արտապատվիրակումը մասամբ կարող է այստեղ օգտակար լինել։ Բայց մեկը մյուսին կարող է լրացնել, բայց ոչ փոխել։ Հա, չի կարող փոխարինել։ Հիմա նաև այս թյուրըմբռնումն էլ կա, արտապատվիրակելու դեպքում այն ինչ որ այսօր է սահմանված, դա ամբողջական գործառույթի արտապատվիրակումը։ Մենք շաբաթօրը վերանում կոնֆերանս էինք իրականացնում, որտեղ հրավիրել էինք ոլորտի ընկերությունների, և ընկերություններ կան, որոնց պատկերացմամբ դա կոնկրետ աուդիտների պատվիրակում է, իրականում դա գործառույթի պատվիրակում է։ Տարբերությունը հետևյալն է, մի դեպքում ներկայացումը, թե քանի աուդիտ է պետք անել, եթե ամբողջ գործառույթն է, ապա արտապատվիրակող ընկերությունը ինքը պետք է որոշի, քանի աուդիտ է, ռիսկերից ելնելով։
Այսինքն իրա առաջ ոչ թե հստակ ասում են 3 հատ կամ 5 հատ կամ 80 հատ աուդիտ պետք անես, ինքը պետք է գա ռիսկերի գնահատում իրականացնի եւ դրա հիմա վրա ասի, որ օրինակ 3 տարվա մեջ մենք պետք է իրականացնենք այս աուդիտները։ Իրականում շատ մասնագիտական ոլորտը ու շատ մասնագիտական նրբություններ կան, որոնց լավ չտիրապետելու արդյունքում բավականին մակերեսային քննարկում ա գնում։ Ինչն է ինձ անհանգստացնում, որ շատ կարճ ժամանակ ա տրվել սրա համար։ Մեկ, ինչքան ժամանակ ա տրվել մենք։ Երկու շաբաթ։ Երկու շաբաթ եւ տարվա վերջին բավականին մոտիկ իմ տեղեկությամբ արդեն մի շարք պետական մարմիններ հայտարարել են մրցույթներ եւ որոշ դեպքերում նաեւ բավականին ցածր գնային առաջարկներ են եղել, որոնց պարագայում պարզապես որակյալ ծառայություններ հնարավոր չի մատուցել։ Օրինակ կարող եք նշել ինչ դեպքեր։ Օրինակ կառավարության աշխատակազմի ներքին աուդիտը արտապատվիրակվել է, որքանով ինձ հայտնի է, 1.8 միլիոն դրամով։ Դա մեծ գումար է, փոքր գումար է։ Ես հասկանում եմ դիտողները։ Որպես տարբերություններ ասեցի ներքին արտաքին աուդիտի։ Պատկերացրեք 1.8 միլիոն դրամ մի հոգին աշխատի 1.5 տարի, այն նշանակում է 150,000 դրամ կեղտոտ աշխատավարձ, այդ աշխատավարձով որակյալ աուդիտեր հնարավոր չի շուկայում գտնել։ Եկեք այդ նշանակում է, որ ընկերությունը, որը հաղթել է նման մրցույթ, ինքը ամբողջ տարին ծառայություն չի մատուցելու։ Ինքը կգա 2 ամիս կամ 3 ամիս եւ կբերի ոչ որակավորված մասնագետների։ Իսկ սա ինչպես կազդի աուդիտի առաքելությունը, այսպես ասած, աշխատանքի իմաստը այն է, որ ինչպես դուք ասացիք, ռիսկերի գնահատում, ռիսկերի մատնանշում նաև, ինչպես նաև էֆեկտիվության, ընդհանուր նաև համակարգի էֆեկտիվության գնահատում, թույլ տեղերի վերանում եւ այլ եւ այլ։ Կարճ է, թե ասենք, աուդիտի ներքին աուդիտի նպատակը դա օգնել կազմակերպությունը բարելավել իր գործընթացները եւ նվազեցնել ռիսկերը, օրենքի հետ կապված գործընթացներ, իր աշխատանքի եւ այլ եւ այլ, եւ նվազեցնել ռիսկերը։ Այսինքն այս դրույթներից ելնելով եւ այն իրողությունը, որ մենք հիմա ունենք, ինչպես դուք նշեցիք, 1.8 միլիոն, հա, դրամով ինչ-որ կազմակերպություն, կառավարության աուդիտը պետք է իրականացնի, ներքին աուդիտը, իսկ կառավարությունը խնդիր է դրել էֆեկտիվության բարձրացման, հա, գոնե դեկլարատիվ իմաստով մենք դրանք տեսնում ենք այդ հայտարարությունները։ Կարող ենք ասել, որ եթե աուդիտը ոչ որակով է, այսինքն կամ ամբողջ տարին չի իրականացվելու, ապա դա ազդելու է նաև կառավարության աշխատանքի որակի վրա, այսինքն կառավարությունը չլինի ցանկացած կառույց, հա, պետական։ Չնայած ոչ թե որակը կընկնի դրանից, այլ ավելի որակյալ աուդիտ ունենալու դեպքում հնարավոր կլիներ ավելի շատ խնդիրներ վերհանել եւ ավելի շատ բարելավման ուղղություններ տալ, հա։ Իրականում ճիշտ եք ասում, էֆեկտիվությունը, արդյունավետությունը պետք է լինի խնդիրը, բայց ոնց որ տեսնում ենք, ծախսերի խնայողությունը որոշ դեպքերում առաջնահերթություն է ստանում։ Իմ աշխատանքի մեջ ես նաեւ առաջարկել եմ, որ կառավարությունը իրականում խնայողություններ էլ անի, որովհետեւ անցյալ տարվա դրությամբ 136 գյուղական համայնքներում ներքին աուդիտը արտապատվիրակվել էր։ Արդեն մի քանի տարի, եւ կարծում եմ, որ կառավարության համար դա պարզապես անիմաստ ծախս է։ Ինչու է անիմաստ, այնտեղ գյուղական համայնքները բավականին փոքր են, եւ ներքին աուդիտ ունենալու համար ուղղակի դա ոնց որ ծախս օգուտ, եթե հարաբերում ենք, այդ արդյունքը չկա, եւ գյուղապետարանում հիմնականում օրինակ աշխատավարձներ են տալիս, հա։ Կարծում եմ, որ տարածքային իմաստով կարելի է բավականին ուժեղ ներքին աուդիտի ծառայություն ձևավորել տարածքային կառավարման նախարարությունում, ու ներքին աուդիտը ունի մի կարևոր առանձնահատկություն, ինչքան հնարավոր է անկախության մակարդակը բարձրացնել, ա պետք, որպեսզի օբյեկտիվ ներքին աուդիտ իրականացվի։ Այսինքն նույն համայնքում, եթե ներքին աուդիտը օրինակ հաշվետու է համայնքի ավականին եւ հաշվետու օրինակ տարածքային կառավարման նախարարին, հա, այդ հաշվետվության փոփոխությունը բերում է էական անկախության ավելացման։ Իսկ ում պետք է հաշվետու լինի ինքը ըստ էության, որպեսզի ավելի անկախ լինի, տարածքային կառավարման նախարարությանը, թե հենց համայնքի պետարանը։ Ընդհանրապես օրենքով մեր մոտ ֆիքսված է, որ ներքին աուդիտորները հաշվետու են իրենց կառույցի ռեկավարին։ Այդտեղ եւս կարծում եմ խնդիրներ կա, ինչքան ես այդ թեմայով մտածել եմ, իսկ այդ թեմայով
արդեն մի 5-6 տարի զբաղվում եմ, կարծում եմ, որ ամենաճիշտ անկախության մակարդակը կլինի բարձրացնել հնարավորինս վերև, եւ կարծում եմ, ինչպես ներքին աուդիտի կոմիտեների ձևավորումը, այնպես էլ գլխավոր աուդիտորների նշանակումը ճիշտ կլինի տանել համջապես վարչապետի որոշման։ Նշեցիք, որ մակերեսային քննարկում է գնում եւ ուրեմն ոլորտի հնարավորությունները, կարողությունները այդքան էլ գնահատված չէ։ Ընկերությունները, հա, մասնավոր հատվածում գործող աուդիտորական ընկերությունները այդքան կարողություններ ունեն պետական հատվածը ծածկելու իմաստով, որպեսզի անեն այն, ինչ անում են հիմա ներքին աուդիտորները։ Շատ լավ, նայեք, ուրեմն միջազգային վիճակագրություն ունենք, որ ամբողջ աշխարհում միջինում 4 ներքին աուդիտորներից մեկը աշխատում է պետական հատվածում։ Մեր մոտ ինչ հարաբերակցություն ունենք մասնավոր հատվածում, որովհետեղ իրականում ավելի կայացած է ներքին աուդիտը, մասնավորապես ֆինանսական ոլորտում եւ հեռահաղորդակցման ոլորտում։ Ընդհանուր մենք առավելագույնը ունենք 150 ներքին աուդիտորներ, որոնք հանդիսանում են մեր ներքին աուդիտորների ինստիտուտի անդամներ։ Հարային հատվածում մենք ունենք 2 անգամ շատ քանակով, ցինլերիվ հակառակ պատկերը։ Երբ որ դա հիմնադրվել է, այդ խնդիրը ես բարձրացրեցի, որ որակի առումով մենք չենք կարող համապատրաստի ունենալ միանգամից այդքան մեծ, որովհետև երկրի կարողություններին ա պետք նայել։ Ինչ վերաբերվում է աուդիտորական ընկերություններին, նրանք հիմնականում այս ընթացքում մատուցել են արտաքին աուդիտի ծառայություններ եւ խորհրդատվական ծառայություններ։ Քանի որ ներքին աուդիտի արտապատվիրակման շուկա, որպես այդպեսին, զգալի չի եղել։ Այսինքն հիմա իրանք նոր-նոր այդ կարողությունները պետքա ձևավորեն մասամբ պետական համակարգից ազատվող ներքին աուդիտորների միջոցով, բայց պետքա հասկանալ, որ այդ բոլորին չեն կարող իրանք ընդունել գործի, որովհետև մասշտաբների խնդիր կա եւ կարողությունների։ Եթե այդ կարողությունները շատ լավ լինեին, այս հարցը երևի թե չէր առաջանա։ Այդ նշանակում է, որ նոր մասնագետներ պատրաստելու կարիք կա, կամ նույն կայացած մարդկանց ֆինանսական կամ հեռահաղորդակցման կամ այլ ոլորտներից ներգրավելու։ Բայց հաշվի առնելով մյուս կողմից այդ մրցույթների ցածր գնային առաջարկներ, այդ նշանակում է, որ որակյալ մարդիկ էլ չեն կարող ներգրավել։ Իսկ այդ մարդիկ ինչ են անել, այսինքն իրենք տեղափոխվելու են, եթե ընդունվ այս որոշումը ի կատարածվի այնպես ինչպես որ հիմա է, հա, ներքին աուդիտորները իրանք պետք է ուղղակի դուրս գան եւ մասնավոր ընկերություններում սկսեն աշխատել։ Ինչ է լինելու իրենց այդ մոտավորապես 300 մարդկանց մասին է խոսքը։ Ասած, չգիտեմ, որովհետեւ գրությամբ մեկ ամիս ժամանակատրված լուծումներ առաջարկելու, թե ինչ լուծումներ կլինեն, չգիտեմ, մի մասը հավանաբար աշխատանքամ անցալիս, մի մասը գուցե տեղափոխվի այլ թափուր հաստիկների, եթե կան, դա արդեն, չգիտեմ, կոնկրետ խնդիր է, էլի։ Բայց ցավալին նաեւ, որ մենք կարողություններ ձևավորելու փոխարեն հրաժարվում ենք դրանից, ու կարողություններ ձևավորելը բավականին երկար ժամանակ է պահանջում, դա ժամանակատար գործ է։ Դա ուղղակի մարդկանց աշխատանքի վերցնել չի, այդ որակյալ ներքին աուդիտորը իրականում առնվազն 5 տարվա աշխատանքային փորձ է։ Այս որոշումը կարող ենք ասել ձեր ասացից, հա, կարող ենք ենթադրել, որ կարող է վտանգավոր, ու չասեմ վտանգավոր, բայց բացասական հետևանքներ ունենա հենց աուդիտորական ոլորտի այս մասնագիտության նկատմամբ, չգիտեմ, հետաքրքրվածության նաև նկատմամբ, ոլորտի կայացման հետ կապված կարող է բացասական հետևանքներ ունենալ։ Այդ ժամանակը ցույց կտա, չեմ կարող ասել, ես արտապատվիրակման մեջ նաև հնարավորություններ եմ տեսնում, բայց իրականում կան նաև ռիսկեր, որոնք չեն քննարկվել, մասնավորապես օրինակ ինչ ռիսկ կա։ Գաղտնի եւ զգայուն տեղեկատվության մասով, ոնց թե քննարկումներ եւ մրցութային հայտարարություններում պահանջներ, որպես այդպես ինչ տեսա։ Գաղտնի տեղեկատվությունը նկատի ունենք, ասենք, ոստիկանությունում, ԱԱՑ-ում, պաշտպանության նախարարությունում, ցանկացած պետական կազմակերպությունում հիմնակում կան գաղտնի զգայուն տեղեկատվություններ։ Որոշ դեպքերում կան նաև պետական գաղտնիքներ, հույժ գաղտնի, բայց ամեն դեպքում դա լուրջ հարց է։ Լավ, նշում եք շատ խնդիրներ։ Եվ նաև ասեմ, որ մենք հարցրել ենք մեր քննարկման մասնակիցներին, որոնցից մի քանիսը միջազգային լուրջ աուդիտորական ընկերությունների ցանցի մեջ են մտնում,
Եվ այլ երկրներում ամբողջական արտապատվիրակման փորձ չկա որպես այդպիսին։ Բա ինչի վրա հիմնվելով ենք մենք, այսինքն շատ հաճախ երբ որ նման ռեֆորմ է կատարվում, հղում է կատարվում նաև միջազգային փորձին, հա, որ այ այսինչ երկրներում արել են եւ ստացվել է։ Մենք ինչի հիմա վրա ենք անել։ Ես նման հղման չեմ հանդիպել, ճիշտ ասած չգիտեմ ինչի հիմա վրա ենք անել։ Հետաքրքիր է։ Քանի որ այսպես ասած որոշման հիմնական կենտրոնն է այս ոլորտի հետ կապված ֆինանսների նախարարությունն է, այսպես ասած, հա։ Այո, մի ֆինանսների նախարարությունը լիազոր մարմինն է ֆինանսանում, իրականացնող եւ այլ եւ այլ։ Դուք այստեղ չեմ ոնց ճիշտ ձևակերպում, բայց երևի մասնավոր շահ տեսնում եք, այսինքն ինչ որ մարտիկ ինչու են շահագրգռված անպայման մոդելի փոփոխման հետ կապված։ Պաշտոնյաներ, չգիտեմ։ Ճիշտ ասած, դարձին ես չեմ կարող պատասխանել։ Դա միայն ենթադրությունների մակարդակով կարելի է։ Հա, ու ենթադրություններ ունեք։ Ես ասեմ, որ ֆինանսների նախարարությունը առանձին որակավորում է հարային հատվածում ներքին աուդիտի ծառայություններ մատուցող կազմակերպություններին, մինչև նշված գրության լույս գալը։ Կային 4 կազմակերպություններ այդ ցանկում, որոնք հիմնականում ակտիվ չէին, երևի թե մեկն էր ակտիվ։ Գրությունը դուրս գալուց հետո եւս 4-ն են հայտնվել այդ թվում եւ պատվեր վերցնելու տեսանկյունից։ Չէ, որպեսզի մասնակցել մրցույթի, պետք է ֆինանսների նախարարությունից բացի ունենալ արտաքին աուդիտի լիցենզիա, նաեւ ստանալ ներքին աուդիտի ծառայություն մատուցելու լիցենզիա, որի պահանջները իրականում ամբողջապես հավասարեցված են արտաքին աուդիտի լիցենզիային, այսինքն եթե ունեք արտաքին աուդիտի լիցենզիա, այդ նույն թղթերի հիման վրա զուտ ֆորմալ պահանջներ են, որ դուք կարող եք նայել ստանալ։ Մասնագիտական առումով այստեղ խնդիր եմ տեսնում, որովհետև արտաքին եւ ներքին աուդիտները ունեն նմանություններ, բայց նաեւ ունեն զգալի առանձնահատկություններ։ Եվ վերջին հարցը, պարոն Չալաբյան, մենք կարող ենք ասել, որ այո, խնդիրներ ուներ այս համակարգը, ներքին աուդիտորների տարբեր խնդիրներ ուներ ինքը, բայց հիմա փոխվում է մեկ այլ մոդելի, որտեղի գործող ընկերությունները ինստիտուցիոնալ առումով եւ կարողությունների տեսանկյունից շատ լուրջ խնդիրներ կունենան ապահովելու դաշտը, այսինքն որպեսզի կարողանան պատվերները վերցնել եւ իրականացնել։ Այսինքն մի մոդելից մի հատ մեկ այլ մոդելի ենք անցում կատարում, որը որ նայեք մասնավոր ընկերությունները, գիտեմ ուր, այսպես ասած, մասնավոր ընկերությունները իրանք ավելի արդյունավետ են կառավարում իրենց եւ անձնակազմը եւ աուդիտորական հանձնառությունները իրանք աշխատանք ավելի էֆեկտիվ են կազմակերպում։ Եվ եթե նրանց բավարար ժամանակ տրվեր, ես կարծում եմ իրանք այդ կարողությունները կձևավորեն, հիմա էլ կձևավորեն ժամանակի ընթացքում։ Ուղղակի այստեղ կան մյուս ռիսկերը, որոնք նշեցի, եւ կա նաեւ այդ աուդիտորական հանձնառությունների արդյունքում ի հայտ եկած ռիսկերը զսպելու խնդիրը, որը աուդիտորի խնդիրը չի։ Հաճախ երբ որ մի բան պատահում է, ասում են՝ բա աուդիտորը ուր է։ Աուդիտորը մենակ կարա ուշադրություն հրավիրի, բայց խնդրի լուծումը տալիս է գործադիր ղեկավարությունը։ Հիմա ժամանակի ընթացքում իրանք այդ կարողությունները ինչքանով կձևավորեն, կտեսնենք, դա նաև կախված է այդ մրցութային պլանկայից, ասենք, այսինքն այդ գնային առաջարկները իրականում կամ թույլ կտան ձևավորել կարողություններ, կամ ուղղակի ցածր նիշկը կսահմանվի ու դրա մեջ էլ նմանատիպ բան տեղի կունենա։ Ուղղակի ժամանակ է պետք, որպեսզի համոզվենք, սա կաշխատեց, թե չէ, ու այդ ժամանակը մի տարի չի։ Այստեղ մատ էլ կարևոր խնդիր կա, հա, մրցույթները մի տարով են հայտարարել։ Իրականում ֆինանսների նախարարության մշակած ամբողջ մեթոդաբանությունը, որը հիմնված է միջազգային փորձի ստանդարտների վրա, բավականին լավն է։ Ինքը պահանջում է, որ ներքին աուդիտ ունենա 3 տարվա ռազմավարական ծրագիր։ Այսինքն 3 տարվա մեջ ինչ է պետք ներքին աուդիտով աուդիտ անել։ Եվ եթե մրցույթը մի տարով է, պատկերացրեք հաջորդ տարի ուրիշն է հաղթում, որտեղ ավելի ցածր գին տվեց։ Հետո մեկ ուրիշը, այդ շարունակականությունը կորում է։ Եվ բացի այդ, նաև ստանդարտները պահանջում են, որ 5 տարին մեկ որակի գնահատում անցնի ներքին աուդիտի ստորաբաժանումը կամ արտապատվիրակում։ Հիմա եթե 5 տարբեր ընկերություն լինի, մենք որակի շարունակականություն չենք կարող ունենալ եւ գնահատել չենք կարող։
Ես մեկ անգամ պատրաստակամություն եմ հայտնում մասնակցել մասնագիտական քննարկումների, կարծում եմ, որ ռիսկեր կան, որ կառավարության համար կարևոր են քննարկել, եւ մասնագիտական հանրության կողմից կարող ենք մեր մոտեցումները ներկայացնել։ Շնորհակալ եմ, պարոն Շալաբյան, հետաքրքիր զրույցի համար։ Մենք փորձեցինք խիստ մասնագիտական խնդիրը, խիստ մասնագիտական հարցը հնարավորինս մարդկանց եւ մեր դիտողների համար հասկանալի լեզվով ներկայացնել, բայց ինստիտուցիոնալ տեսանկյունից եւ պետական խնդիրների տեսանկյունից շատ կարեւոր խնդիր է։